Շնորհակալություն։ Տիկին Վարդապետյան, այսօր ազգային ժողով գալիս, ես հանդիպեցի ծնողների մայրերի հետ, ովքեր ունեն զավակներ կորցրած եւ նրանց խոսքով սպանված զորամասերուն տարերբեր տարեթվերին եւ առ այսօր այդ քրեական գործերը քնվում են եւ մեծ մտահոգություն ունեն այդ ծնողները, մայրերը, որ այդ քրեական գործերը տեղից չեն շարժվում եւ առ այսօր որևէ արդյունքներ չկան եւ սուզում եմ թվարկել զինված, զոհված, ավելի ճիշտ սպանված այդ ծնողների, զինծառայողների անունները եւ խնդրում եմ, եթե կարող եք ինչ-որ տեղեկություններ հայտնել այս քրեական գործերի կապակցությամբ, ապա հայտնեք։ Ուրեմն Անդրանիկ Մկրտչյան 20017 թվականին Մեղրիի զորամասում, Վալերիկ Մուրադյան 15.03.10 թվականին Հայկազով զորամասում, Տիգրան Օհանջանյան 30.08.2007 թվականին Վարդենիսի զորամասում, Ղազարյան Արթուր 20.10.17 թվական Հադրութի զորամասում։ Եթե կարող եք տեղեկություններ հարցնել, խնդրեմ։ Շնորհակալություն, պարոն Խաչատրյան։ Նշված 4 գործերը գտնվում են զինվորական դատախազի ամենօրյա հսկողության ներքո և բոլոր են դիմում բողոքները, որոնք հասցեագրվում են նաև ազգային ժողովին, ստանում ենք մենք։ Ես հերթական անգամ առիթն օգտագործելով ասեմ, այս յուրաքանչյուր վարույթով նախաքնությունը ինչ փուլում է գտնվում։ Վալերիկ Մուրադյանի գործով մենք սպասում ենք փորձագիտական եզրակացությանը, հետմահու դատահոգեբանական և լեզվաբանական լրացուցիչ համալիր փորձակնություն է նշանակվել, քանի որ ինքնասպանության հասցնելու վերաբերյալ տվյալներ կան։ Եզրակացությունն ենք սպասում, որպեսզի կարողանանք ապացույցները գնահատել, և բացի այդ ունենք ուղարկված հարցում և հիշեցում նաև հարցման, քանի որ անձանցից մեկը, որը ենթադրյալ հանցանք կատարած անձը գտնվում է արտերկրում, Անդրանիկ Մկրտչյանի մասով նշեմ, որ հոկտեմբերի 4-ին կազմակերպվել և անցկացվել է տուժողի իրավահաջորդի ընդունելություն զինվորական դատախազությունում, և նշեմ, որ այս պահին օպերատիվ հետախուզական միջոցառումներ անցկացնելու մասին որոշում է կայացվել վարույթն իրականացնող մարմնին, որը կատարման փուլում է, նաև կատարման փուլում է գտնվում փորձակնությունը, որի եզրակացությունը դեռևս չի ստացվել։ Երրորդ վարույթի հետ կապված նշեմ, որ 2024 թվականի սեպտեմբերի 12-ին ինձ մոտ քննարկման արդյունքներով տրվել է լրացուցիչ հանձնարարություն, որը նախաքննական մարմնի կողմից գտնվում է կատարման փուլում։ Տիգրան Օհանջանյանի մասով նշեմ, որ պաշտոնատար անձի կողմից, նախկին դատախազի կողմից առերևույթ հանցանք կատարելու վերաբերյալ հաղորդում է ներկայացրել հսկող դատախազը, որի արդյունքները դեռևս քննարկման դեռևս հայտնի չեն, դեռևս գործը գտնվում է քննության փուլում, և ըստ էության դա միակ գործողությունն է, որը Տիգրան Օհանջանյանի գործով մենք սպասում ենք։ Շնորհակալություն, այսքան։